որդիս Հրաչյա Գևորգյանը 11 թվականից գտնվում է անազատության մեջ։ 2015 թվականին տղաս ոչ ճիշտ բուժում ստանալով ՑԲ-ում հայտնվեց Հանրապետական հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում, որի պատճառով մինչև օրս ոչ նորմալ խոսում է, ոչ էլ տեղաշարժվում։ Երբ պերեդաչի եմ տարել տղայիս, կողացել են տղայիս մոտից և վաճառել են ուրիշ խցերի կալանավորների վրա։ Տղաս բազմաթիվ ատյաների բողոքը գրել դիմելա, բայց ոչ ոք ուշադրություն չի դարձրել։ Տղաս զայրանալով տեսնում է, որ ոչ ոք ուշադրություն չի դարձնում, որոշել է աչքերն ու բերանը կարել և մտնել հացադուլ, թե որ օրը չգիտեմ։ Ես խնդրում եմ այս հարցին տալ լուծում, ճիշտ լուծում, միչև երբ անարդարությունը տիրի։ Ամեն մարդ պետք է իր արածի համար պատասխան տա Աստծուն, ինչ ասեմ, ուրիշ չգիտեմ։